Հանուս Սեր Սարգսյանին, խնդրեմ մեծագույն նախագահ։ Բարեհաճեր, հաջորդող պատգամավորներ, հարգելի հյուրեր, մեկ անգամ ևս շնորհավորում եմ Հայաստանի Հանրապետական կուսակցությանը, Ծաղկյան կուսակցությունների դաշինքին, Ելք կուսակցությունների դաշինքին և Հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցությանը, Ազատ Թափանցիկ և բարձր դեմոկրատականի արժանացած ընտրությունների միջոցով Հայաստանի Հանրապետության գալիք 5 տարիների համար քաղաքական պատասխանատվության բաժին ստանձնելու համար։ Պետությունը շարունակում է հասարակության և անհատի մեջ արմատավորել կոռուպցիայի հանդեպ զրո հանդուրժողականություն մշակույթը, բայց մենք չենք կարող բավարարվել արդյոք ձեռքբերումներով։ Մենք պետք է կատարելական գործենք հակակոռուպցիոն ինստիտուցիոնալ համակարգը և ապահովենք դրա հետևողական զարգացումը։ Բոլորս գիտակցում ենք, որ առանց դրա ցանկացած նախաձեռնություն դատապարտված է անհաջողությամբ։ Մենք պետք է հենվենք գործի գիտակների վրա։ Կոռուպցիան դիլետանտների համար է գրավիչ, պրոֆեսիոնալների համար այն տհաճ է, վանող և պարզապես անշահավետ։ Նորընտրել ազգային ժողովին բաժին է ասել նաև շատ յուրահատուկ միավարտելություն։ Դուք եք ապահովելու պետական կառավարման համակարգի ձևափոխումը։ Իրականում այսօր մեր պետության և մեր երկրի ապագայի տեսանկյունից կարևոր օր է փոփոխությունների նոր ու մեծ ալիքը խորհրդանշող օր։ Մեկ անգամ ևս շնորհավորում եմ բոլորին և արդյունավետ աշխատանքը մաղթում 6-րդ գումարման ժողովին։ Շնորհակալ եմ ապահովությունների։